Ararat Yerevan Dinamo Kyiv Ararat 73 գեղարվեստական ֆիլմը փետրվարի 5-ից բոլոր կինոթատրոններում է։ Այն խորհրդային ֆուտբոլի պատմությունը փոխած թիմի եւ նրա լեգենդար առաջնորդի Նիկիտա Սիմոնյանի մասին է։ Սպորտային դրաման նվիրված է մի հաղթանակի, որն այսօր էլ համարվում է անհնարինի իրականացում։ Ֆիլմի պաշտոնական պրեմիերան կայացավ Կինո Մոսկվա կինոթատրոնում։ Երեկոյի ընթացքում ցուցադրվեց նաեւ խորհրդային միության ֆուտբոլի պատմական գավաթը։ Ընդգծելով պատմական պահի խորհրդանշական իմաստը։ Ոսկե դուբլ ֆիլմը AP Cinema-ի եւ Start առցանց կինոթատրոնի համատեղ արտադրությունն է։ Ռուսաստանի մշակույթի նախարարության աջակցությամբ գլխավոր դերում հանդես է գալիս Եգոր Բորոևը, մարմնավորելով խորհրդային ֆուտբոլի լեգենդ Նիկիտա Սիմոնյանին, որի ղեկավարությամբ Երևանի Արարատը մեկ մրցաշարում նվաճեց եւ խորհրդային միության առաջնությունը եւ խորհրդային միության գավաթը։ Играйте сердцем. Нужно, чтобы через много лет кто-то сказал, они сделали это. Ararat 73-ը դա լեգենդներ են, որոնց վրա որ սերունդներ են մեծացել եւ Ararat 73-ի մասին պատմել սերնդե սերունդ։ Այս ֆիլմը բոլորի համար է տոն կարծում եմ, իսկ կերպարս հարևանուհին է Նիկիտա Սիմոնյանի, այդ փոքր դերակատարմով փորձել եմ հայկական իրական կոլորիտը ցույց տալ։ Պրեմիերային ներկայ էին հայ եւ խորհրդային ֆուտբոլի հայտնի ներկայացուցիչներ Սերգեյ Բանդարենկոն, Ալեքսանդր Միրզոյանը, Ալեքսանդր Տիխոնովը, Դմիտրի Ալենիչևը, Իգոր Սեմշովը եւ ուրիշներ։ Ռեժիսոր Մհեր Մկրտչյանի խոսքով ֆիլմը ոչ միայն սպորտի, այլև հաղթանակի ճանապարհի մասին է։ Ասում է նկարահանման ընթացքում ձևավորվել է յուրահատուկ թիմ պրոֆեսիոնալ ֆուտբոլիստների եւ դերասանների համադրությամբ։ Շատ դերասաններ ամիսներ շարունակ ինտենսիվ մարզումներ են անցել խաղադաշտում հնարավորինս համոզիչ լինելու համար։ Պատմական գոլի հեղինակ Լևոն Իշտոյանի կերպարը մարմնավորած Սաշա Սուքեսյանը խոստովանեց, որ նման հերոսի կերտումը չափազանց պատասխանատու էր, սակայն թիմը ամեն ինչ արել է լավագույն արդյունքի համար։ Գլխավոր պրոդյուսեր Վալերի Սահարյանը նշեց, որ Նիկիտա Սիմոնյանը մասնակցել է սցենարի մշակմանը, տեսել է ֆիլմի որոշ հատվածներ, սակայն ցավոք չի հասցրել դիտել այն ամբողջությամբ։ Այն օրը, երբ որ ինձ մոտ եկավ այդ միտքը նկարահանել Ararat 73 ֆիլմը, առաջինս ես իր հետ եմ կապնվել, իր հետ խորհրդակցել եմ, ինքը ունեցել է ամենաուղիղ մասնակցությունը թե սցենարի մեջ եւ անգամ ֆիլմի ցավոք սրտի հատվածներ ա տեսել։ Ֆիլմում լեգենդար դարպասապահ Ալյոշա Աբրահամյանի կերպարը մարմնավորում է Էդվին Հակոբյանը, ով նշեց, որ ֆուտբոլային անցյալը որոշ չափով օգնել է կերպարին մոտենալուն։ Իսկ Հովանես Զանազարյանի կերպարը մարմնավորած Լև Ստավսյանի խոսքով նա փորձել է ոչ թե կրկնօրինակել, այլ իր մեկնաբանությամբ ներկայացնել լեգենդար ֆուտբոլիստին։ Քնարիկ Պետրոսյան, Զորաբ Քարամյան, ժամը լրատվական։